Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Իտենալով որ իր նկատմամբ ինչպեսի վերաբերմունք կա այդ ողերին բարեկամի մոտ Ադրբեջանի մոտ ինքը հստակ գնահատականներ է տալիս նրանց շատ հստակ եւ հստակ ասում է որ այսպես ենք մենք վարվելու այսինքն մենք չենք հանձնվելու եւ ես հիմա նորից կրկնում եմ Արցախի դիմադրությունը ամբողջ հայ ազգի դիմադրության փոխարեն է ընդհանրապես Արցախի այսօրվա դիմադրությունը փրկում է հայ ժողովրդին, հայ ազգին։ Եվ սա շատ կարևոր հանգամանք է, որ Ռուբեն Վարդանյանը սա հստակ շեշտեց, որ գիտեք ինչ, մենք հիմա հայ ազգի այն տեսակն ենք, որը իսկապես պայքարելու է և դիմադրելու է։ Այդ սա ամենագլխավոր մեսիջն էր, որը ուղարկվեց դեպի Ադրբեջան և դեպի Թուրքիա և դեպի Անգլիա, որովհետև դուք տեսնում եք, չէ, այդ Սթիվենը ինքը ներկայացնում է հենց իսկապես Մեծ Բրիտանիայի շահերը եւ իրոք Ռուբենն ասում է մենք ես կարծում եմ որ պետք է խոսենք այսօրվա այս իրավիճակի մասին եւ այլն դուք ինձ հարցեր եք տալիս որոք կարելի է Չարզին տալ կարելի է արգայացնել Չարզին տալ հասկանում եք այսինքն ինքը իսկապես շատ բարձր մակարդակով նրան պատասխանը տվեց եւ ես ձեզ ասեմ որ այստեղ կարևոր հանգամանքը նա է որ Մեծ Բրիտանիան էլ պետք է հասկանա, որ ինքը ամեն ինչ չի կարող անել։ Ինքը այստեղ Ադրբեջանի շահերի եւ իր սեփական շահերի ջատագովն է միանշանակ։ Որովհետեւ դուք լավ գիտեք, որ BP-նովն է, հա, British Petroleum-ը։ Նա այնպիսի միլիարդներ է ներդրել Ադրբեջանում նավթի հետ կապված, որ նա իհարկե պետք է ամեն ինչ անի, որպեսզի Ադրբեջանը հաղթի։ Եվ ընդհանրապես ինքը պետք է ամեն ինչ անի, որ իր բոլոր հնարավորությունները օգտագործի ռուսներին այստեղից դուրս մղելու համար։ Դա դարավոր այսպես մրցություն է, որը իրականացվում է այսօրվա Բրիտանիայի նույն իշխանությունը։ Չի փոխվելու Բրիտանիան։ 10 վարչապետ փոխեք, իրենք նույն բանն են անում։ Եվ դա հստակ դրվեց նաև Չերչիլի ժամանակ, երբ 45 թվականից հետո, երբ նոր էր վերջացել պատերազմ, ինքը Ֆուրտոնում ելույթ ունեցավ եւ արդեն պատերազմը հայտարարեց Սովետական Միությանը։ Այսինքն, այստեղ պետք է միամիտ լինել կամ ընդհանրապես տգետ լինել, որպեսզի չհասկանան, թե ում շահերը որտեղ են առնչվում, հա։ Եվ հետո շատ կարևոր էր մի ուրիշ հանգամանքն է։ Ռուբեն Վարդանյանը հաստատեց, որ ինքը ինքնաբավ անձնավորություն է։ Քաղաքական տեսանկյունից, ֆինանսական տեսանկյունից եւ այլ ինչու, որովհետեւ ասես, այո, ես բիզնես ունեցել եմ եւ եթե դուք խոսում եք, որ ես իբր Ռուսաստանի շահերն եմ այստեղ ներգրավում, ապա ես եւ Միացյալ Նահանգներում եմ իմ բիզնես ունեցել եւ ձեր երկրում եմ ունեցել եւ Եվրոպայում ունեմ եւ այլ եւ այլ, այսինքն ես չունեմ այդ նեղ ուրեմն կախվածությունը որևէ մեկից, ես եկել եմ իմ հայրենիքը պաշտպանելու համար եւ սա այն տեսակն է պետական գործ չի, որը որ անհրաժեշտ է, որ լիներ Հայաստանում առաջին հերթ։ Ես լուրջ բան եմ ասում, որովհետև այստեղ պետք լիներ այդպիսի կեցվածքով մարդ, որը պետք է կանգներ արդեն որպես ղեկավար, ասեր, որ գիտեք ինչ, սա իմ պետությունն է, իմ ժողովուրդը։ Ինչ շտապ եք մի թափթփուկ այդպես տեսակ Արմեն Սարգսյան նախագահ անդրով։ Մենք տեսանք դեպի այդ տեսակն էլ եկավ, ասեցինք ինքնաբավ է։ Չէ, չէ, ես հետի նկատեցի։ Ախր ամեն ինչը ամեն ինչը չի կարելի, եթե կա համապատասխան օրինակ, ապա այդ օրինակը պետք է տեսնել հետևյալ կերպ։
Da, այդպեսի ներ, ուրեմն սա է հաշվել, այնուամենայնիվ մենք դեռ վատ օրինակներ են ունենում։ Իհարկե, իհարկե։ Այն խայտառակությունը նախագահը գնա ուրիշ երկրից, ասի ես դուրս եմ գալիս։ Ասի որ դու խայտառակությունը գիտեք, հիմա պարտադիրել գալ նախագահ դառնալ, մեկ անգամ ես կեսագրության մեջ է խայտառակությունը գրել դուրս գալ, բավարարեք չշտապեք, ասենք, այսպես որ ամենայն դեպս խայտառակություն իսկապես այս հարցազրույցի պես իսկապես շատ կարևոր շեշտադրումներ առաջացած եւ այդպես նաեւ ճկունությունը, որ ամեն Ռուսաստանի դեմ հաստորեն բան ինչ ինչպես է գնահատում, որ բարձր շատ ճիշտ բան է, որ մենք ասենք որ այս պահին իմ արժե քննիրը դրած է 120,000-ի 30,000-ի հարցը, այդտեղ որ փորձում էին անձնավորել Պուտին, Բռնապետ եւ այլն, շատ ճկուն կերպով թեկեց, որ եթե բայց Բռնապետի մասին ու պիտի մտածի, բայց պատերազմի մասին, այո, 30 տարի, ասենք հայ որդի եւ այլն եւ այլն շարունակում է 44 տարի կառավարում է նույն ընտանիքը Ադրբեջանը, եթե այդ իմաստով եւ որ ամեն ինչ փոստը դե փաստորեն դուք միայն Ռուսաստանից եք ապահով դե փաստորեն միայն Պուտինի եւ այլն, ասես ոչ, այդտեղ եւ Ամերիկայից էսպեսի հայտարարություն եւ այլն, ֆրանսիական այսքան էս արվում բավականին բաներ, բայց չգիտեմ ինձ մոտ այն դպավորությունը հաստատվում է պարոն Սարգսյան, խնդրեի նաեւ մեկնաբանեի, որ գուցե ճիշտ է այն ինֆորմացիան, որ Նիկոլն ու Ալիևը միասին, քանի որ այսպես ասած չեն կարողացել դիմադրել, որ ինքը գա եւ այդտեղ այս որոշակի պաշտոն ստանալ Արցախում, որտեղ կարող են այս պլանները խաթարվել, ուստի հաստատվում է այն, որ Նիկոլն ու Ալիևը ձեռքի տված են փակել ճանապարհը եւ հիմա պայման են դրել կամ կհեռացնեն կամ կբացեն ճանապարհը։ Այ այս ես լրիվ համամիտ եմ դրա հետ, որովհետեւ տեսեք, ճանապարհի խնդիրը Եվ ինչպես եք տեսնում, հիմա իսկապես պիտի դուրս գա եւ բաց է ճանապարհը, չէ՞, եթե պիտի մնա, ինչ պիտի անի։ Չէ, ուրեմն տեսեք, առաջինը սկսենք նրանից, որ դա իրենց պրոյեկտը, Ալիև, Նիկոլ կամ չգիտեմ Էլինորից Էրդողան եւ այլն ովքեր որ այս խաղի մեջ են, իրենց այդ պրոյեկտը հանձնել Արցախը Ադրբեջանին չհաջողվեց։ Չհաջողվեց ոչ 9 թվականին, 20 թվականին, նոյեմբերի 9-ին, գոնե այնքանով, ինչքանով որ պահպանվեց ռուսների կողմից։ Եվ երկրորդը, ինչը որ չի հաջողվում այսօր, երբ որ Արցախում կա դիմադրություն եւ եկել է Ռուբեն Վարդանյանը, որը հստակ ասում է, որ մենք շարունակելու ենք մեր պայքարը։ Սա այն չեմ ուզում հակագծերը բացել, որտեղ այնտեղ շատ հին բաներ կան, բայց եկեք տեսեք հետեւյալը։ Ինչ պետք է արվի Լաչինի հետ։ Մենք հասկանում ենք, չէ՞, որ Լաչինը հենց նրա համար է, որ այդ փակը բլոկադա նրա համար է, որպեսզի այնտեղից Ռուբեն Վարդանյանին հեռացնի։ Սա միանշանակ է արդեն։ Որովհետև եթե նա այնտեղ է, նա խորհրդանիշ է դառնում ազգային ազատագրական պայքարի, դա նույնպես փաստ է։ Եվ եթե նա այնտեղ է, շարունակում է դիմադրությունը ապահովել տարբեր ձևերով եւ ինքը խոստացել է իր սեփական միջոցները օգտագործել ամրապնդելու Արցախը, ուրեմն կնշանակի դա իրենց համար վտանգավոր մի անձ է։ Ուրեմն նրանք բաց իրենց կամքով բաց կանեն Լաչինի միջանցքը միայն այն պարագայում, երբ որ իրենց դեմ լինի միջազգայինորեն ընդունված պատժամիջոցներ։ Պատժամիջոցներ։ Ճնշում բառը հանեք։ Ինչքան ուզում եք նրան հայոց եք, ուզում եք իր հորնել, մորնել, չգիտեմ ինչ ասեմ։ Դա չի, պատժամիջոցները պետք է հստակ լինեն։ Երկրորդը, ամենակարևորը, մարդու կյանքի իրավունքը թույլ է տալիս այսօր, որպեսզի արցախցիները գնան եւ ազատեն այդ ճանապարհը իրենց երեխաների փրկության համար, որովհետեւ Աստված մի արասե, եթե իսկապես այնտեղ սով սկսվի, ուրեմն կնշանակի, որ նրանք իրենց կյանքի իրավունքն են պաշտպանում։ Ուրեմն այս սա գլխավոր հարցն է, որը պետք է հասցվի միջազգային, այսպես կոչված հանրությանը, չգիտեմ, կարուստերին եւ այլն, հաստատվի, որ դուք ոչինչ չարեցիք գործնականում, որպեսզի մենք ունենանք այդ կյանքի իրավունքի ապահովումը, եւ մենք դրանից ելնելով գնում ենք։ Այդ պարագայում ես հասկանում եմ, որ միանգամից հարց է առաջանում, բայց ինչ է, ուզում եք, որ պատերազմ վերսկսվի, ոչ։ Եթե այդ պարագայում այնտեղ քանի դեռ ռուս խաղապաները այնտեղ են, քանի դեռ ռուս ուրեմն այստեղ կա 102-րդ բազա, Ադրբեջանը երբևիցե այդպիսի պատերազմ այս ճանապարհով չի սկսելու։ Պատերազմը, երբ որ սկսվեց 20 թվականին, այնտեղ ռուս խաղապաներ չկային, ռուս զորք չկա։
Իսկ հիմա միակ պատնեշը, որը որ իրենց ցույց է տալիս, շարունակել իրենց արտարշավը, դա ռուսների արկայությունն է։ Եվ հիմա այս նոր ձևը, որ թե գնանք Եվրոպայից բերենք, Եվրոպան գա կանգնի եւ այլն, հա, լավ, լտեսնենք այդ, բայց դուք հասկանում եք, չէ՞, որ հիմա այսօրվա դրությամբ դուք հակադրության մեջ եք դնում Եվրոպան եւ Ռուսաստանը, որովհետեւ իրենք ունեն Ուկրաինայի խնդրեմ։ Հիմա հարցը նրանում է, որ ոչ թե փչացնենք ձեր հարաբերությունները ձեր դաշտանկից երկրի հետ, այլ հլալիա տեսնենք ինչ հնարավորություն կա, այդ ո՞նց է Ալիևը կարողանում նրանց հետ խոսել եւ կարողանում է ինչ-որ արդյունքի հասնել։ Այստեղ այդ արվեստի բացակայությունը կամ ավելի շատ ցանկություն չկա։ Ես համոզված եմ, որ այստեղ շատ խոշոր ֆինանսական, ուրեմն կապիտալը գործել եւ գործում այս ամբողջը իրականացնելու համար։ Ինչ խոստումներ են տրված, չգիտեմ, կապ չունի, անձնապես են իրան ասել գրպանդ կդնենք, թե չգիտեմ, ես ինչ կանենք եւ այլն եւ այլն, բայց որ այդպիսի հենց այդ մակարդակով են լուծվում այսօրվա այս խնդիրները, ես դրանում հասկանում չեմ։ Ուրեմն, եկեք եւս մեկ անգամ հաստատենք, որ այո, Ռուբեն Վարդանյանի եւ նրա շուրջ արդեն համախմբված արցախցիների առկայությունը, դա այս պահին, որքան էլ զարմանալի թող չթվա, Հայաստանի պետության և ազգի գոյության գրավականը։ Այսինքն այս տեսակետը, որ թող ինքը հրաժարական տեր ճանապարհը բացի ավելի լավ է 120,000 այսօր կյանքի ճանապարհը ունենա, կան մարդիկ, որ այդպես են գտնում, որ այս փուլում չլարել, լարվածություն առաջ չբերել եւ գնալ այդ ճանապարհը։ Ռուբեն Վարդանյանի հերացումը բերելու է արտահոսքի, առելի արտահոսքի այսօր։ Միանշանակ է, որովհետեւ այնտեղ այսինքն հիասթափության մեծ բան։ Ամենագլխավոր հարցը դա է։ Իրենք թողինս ներեն նա նախին ղեկավարները կամ այսօրվա իրենց են մյուս ղեկավարները, բայց իրենք խորհրդանիշ չեն։ Իրենք այնտեղի հարատեվության խորհրդանիշը չեն։ Այսօրվա դրությամբ այս անձն է, որը թողել է վերջ-վերջով եկեք։ Իսկ եթե սա շարունակ